Արդյոք մամոգրաֆիկ հետազոտություն եւ բիոպսիա անելով մենք ստանում ենք 100%-անոց արդյունք։ Շտապ եմ տեղեկացնել, 100%-անոց արդյունք միայն կարելի է ակնկալել, երբ ուռուցքը ամբողջությամբ հեռացվում է, ուղարկվում է հյուսվածաբանական հետազոտության եւ գալիս է այդ պատասխանը։ Միայն այդ դեպքում մենք կարող ենք խոսել 100%-անոց պատասխանի մասին։ Երբ մենք մամոգրաֆիկ հետազոտությամբ հայտնաբերում ենք ինչ-որ կասկածելի գոյացություն կամ ուռուցք, ապա պետք է իրականացնել նմուշարում բիոպսիա։ Բիոպսիայի նպատակը հնարավորինս ճշգրիտ ինֆորմացիա ստանալ այդ ուռուցքի մասին, որպեսզի հասկանանք, թե մեզ ինչ է սպասվում եւ ինչ ուղղությամբ պետք է գնալ առաջ, բուժման մարտավարությունը ոնց է լինելու։ Հետևաբար բիոպսիան պետք է կատարել հնարավորինս ճշգրիտ, պետք է վերցնել ճիշտ ուռուցքի տեղակայումից, պետք է դա իրականացնել սոնոգրաֆիկ մամոգրաֆիկ հսկողությամբ եւ բնականաբար բժիշկը ով իրականացնում է բիոպսիան պետք է լինի հմուտ։ Բոլոր այն դեպքերում, երբ բիոպսիան հնարավոր չէ իրականացնել տրեպան ասեղով, այսինքն ուռուցքը շատ փոքր է, մի քանի միլիմետր, արկա է ներծորանային քաղցկեղի կասկած, միկրոկալցիֆիկատներ կամ ուռուցքը լավ չի երևում սոնոգրաֆիկ հետազոտությամբ, ապա պետք է դիմել վակուումային հետազոտությանը, վակուումային բիոպսիային, որը նաև պահանջում է բավականին մեծ փորձ իրականացնող բժշկից։ Հետևաբար, պետք է ընտրել ճիշտ բիոպսիայի մոտեցումը, համադրել բարձրակարգ մամոգրաֆիկ հետազոտության հետ եւ միայն այդ դեպքում մենք կարող ենք ակնկալել հնարավորինս ճշգրիտ պատասխան, որը մեզ թույլ կտա ճիշտ պլանավորել հետագա բուժումը։